Բառացիորեն հոկտեմբերի 10-ից 2016 թվականի, երբ որ տեղի ունեցավ նիստ կոչեցյալ հայտարարությունը, դրանից հետո մի քանի անգամ փորձ է արվել նիստ գումարելու, բայց որևէ հաջողություն մինչ օրս չի արձանագրվել։ Չնայած նրան, որ ես վերջերս ինչ-որ հարցազրույցի մեջ պարոն Ասլանյանը նշել էր, որ մենք ամեն ամիս նիստեր ենք անում, շատ հետաքրքիր էր այդ արտահայտությունը, որովհետև ավականու նիստերի կայացման պարագայում յուրաքանչյուր նիստի ավարտին դրվում է կայքում նիստի արձանագրությունը տեղի ունենալու վերաբերյալ և այն որոշումները, որ ավականին կայացրել է։ Բանաձորեն կայքում վերջի արձանագրությունը նիստի ավականու, որ արկա է տեղադրված է, դա վերաբերվում է բանի հոկտեմբերի, ավելի սեպտեմբերի 30-ի կայացած նիստին։ Հետևաբար նույնիսկ ամսի 10-ը, որ կոչվում է կամ համարվում է նիստ, ամսի 10-ի նիստի արձանագրություն հոկտեմբերի մենք չունենք բանաձորեն կայքում տեղադրված։ Եվ հետևաբար այդ հիմքով, եթե նայում ենք, ուրեմն 3 ամսվա ժամկետը լրանալու պարագայում, երբ որ մենք դիմեցինք կառավարությանը, նրանք այն հիմքով, թե մեկ նստաշրջանի ընթացքում մեկ նիստ արդեն տեղի է ունեցել և ձեր ասածը ճիշտ կլինի, եթե երկրորդ նստաշրջանի ընթացքում էլ 3 ամիս նիստ չգումարվի, հետևաբար որոշակի իրար չհամընկնող կամ իրար չհամապատասխանող իրականությունների հետ գործ ունենք։ Միևնույն ժամանակ կա մեկ ուրիշ կարգավորում օրենքում, ըստ որի 6 ամիս հենց նիստի իրավազորությունը չապահովելու հիմքով նիստ չգումարելու պարագայում 6 ամիս հետո ավտոմատ լիազորությունները դադարում է ավականու և ավականին կորցնում է իր ուժը, հետևաբար ենթակա է նոր ընտրությունների նշանակման և նոր ընտրությունների անցկացման, այսինքն այդ 6 ամսվա ժամկետը լրանում է արդեն ըստ հաշվարկների հոկտեմբերի 10-ից, եթե հաշվենք, լրանում է ապրիլի 10-ի։ Ըստ ես ապրիլի 2-ի խորհրդարանական ընտրությունները որևէ բան կփոխեն Վանաձորի քաղաքապետի ընտրությունների գործում։ Ես չեմ կարող ասել, երևի իրենք դրան են սպասում, որպեսզի պոստֆակտում ձևավորված կոալիցիաների կամ համագործակցության ինչ-որ տարբերակների հիմքով որևէ կուսակցության հետ ավականում այս պահին արկա, կան համաձայնության և ապահովեն այդ քվորումը։ Բայց մեր կողմից բազմիցս նշվել է, որ բացառվում է, որ մենք հանրապետական կուսակցության հետ կգնանք համագործակցության այդ ֆորմատին, այսինքն կոալիցիաներ ձևավորելու կամ նման բանի, հետևաբար այդ հույսը հաստատ մեր հետ կապված չէ։ Հիմա թե մյուսների հետ կապված ինչ պայմանավորվածություններ կարող են լինել կամ ակնկալվում են կամ կլինեն, դրա համար ենթադրություններ չեմ կարող անել։ Դե հիմնականում այդ տարածված խոսակցությունը, որ գիտեք, դե որ նիստերը տեղի չեն ունենում, մենք աղբը չենք կարողանում մաքրել կամ ձյունը չենք կարողանում մաքրել կամ նման հիմնավորումներ, հիմնականում դա կարող է կամ նման խոսակցություններ տարածվում են հանրապետականի մեր շրջակայքի կողմից, որովհետև դրանով փորձում են այդ աշխատանքներ չանելու կամ որևէ տեսանելի փոփոխություն չանելու մեղքը բարձել բնականաբար ավականու վրա։ Եթե նման խնդիր կա և ասենք մարդիկ կամ նույն հանրապետական կուսակցությունը համոզված է, որ ինքը տիրապետում է մեծամասնությանը, որևէ խնդիր չունի, որ այդ մեծամասնության հետ նիստեր գումարի, որոշումներ կայացնի և անի այն ծրագրերը, որոնց համար եկել հասել են այդ կարգավիճակին կամ այդ պաշտոնին։ Հետևաբար մեղադրել 33-ից 10-ին, որ այ դուք խանգարում եք, որ մենք աշխատենք, դա ընդամենը արդարացում է իրենց որևէ բան չանելու համար։ Ըստ ձեզ, Մամիկոն Ասլանյանը մամուլում իրեն ապահովագրող այդպիսի նյութերով հանրապետականից դաբրո ստացած վիճակներն օգտագործում։ Այդ հանգստությունը, այսինքն օրենքով տրված ժամկետները, որը կարելի է օգտագործել հնարավորինս ձգելու ժամկետները, իրենք դա օգտագործում են։ Բայց հիմա կոնկրետ 6 ամսվա այդ կետը, որ կա օրենքի մեջ որպես կարգավորում, դա որևէ ձգելու, չգիտեմ, հիմնավորում համենայն դեպս ես չեմ կարող ասել։ Այսինքն, եթե 3 ամսվա ցենզը կարելի էր կապել մեկ նստաշրջանում տեղի ունեցող նիստերի քանակի հետ, 6 ամսվա պարագայում դա որևէ պայման իր մեջ չի ներառում։ Այսինքն 6 ամիս նիստեր չգումարվելու դեպքում լիազորությունները դադարում են, նշանակում են նոր ընտրություններ։ Այդ դեպքում չկա, որ կառավարությունը կարող է որոշել կամ չի կարող որոշել, ինչը որ 3 ամսվա պարագայում հստակ նշված էր, որ կառավարությունը կարող է որոշել։ Մենք էլ դիմեցինք կառավարությանը, որ ասենք, դուք ունեք նման լիազորություն, դուք կարող եք որոշել և դուք կարող եք վերջ տալ այս վիճակին։ Եթե դուք ևս անհանգստացած եք Վանաձորով, ցույց տվեք, որ որևէ բան ուզում եք անել։ Բայց կառավարությունը տեխնիկական պատասխան տվեց, որ 3 ամսվա ընթացքում նիստ եղել է և այլ մեկ նստաշրջանի ընթացքում։
Կոնկրետ ավականու կազմի վերաբերյալ մենք ունենք մեր մոտեցումները, գրավոր աշխատելու հնարավորություններ կան, որոնց միջոցով պետք է էլի շարունակենք փորձել տարբեր տեսակի ինֆորմացիաներ պարզել եւ ըստ այդմ մեր քայլերը ձևավորել։ Միևնույն ժամանակ նաեւ համայնքում տեղի ունեցող են բոլոր մրցույթները կամ, չգիտեմ, համայնքային ենթակայության տակ գործող հիմնարկները, որոնք աշխատում են, նրանք մեր ուշադրության ներքո են։ Հիմա եթե այս պահին այցելություններ չենք անում որպես այդպիսին, այդ չի նշանակում, որ ուսումնասիրություններ չեն արվում։ Եվ մենք առաջի հարմար առիթով ցույց կտանք մեր ուսումնասիրությունների արդյունքները, մեր ունեցած առաջարկները և մեր պատկերացումները, թե ինչպես պետք է արդյունավետ կառավարել քաղաքը, որպեսզի այս վիճակը չլինի։